Պարոն Փաշինյան, հարցից Արմեն Գրիգորյանի հեռացման հետ կապված եմ ուզում հարցնել։ Տեսեք, դուք ասում եք, մենք ձեր մասն ավելի շատ գիտենք, երբ որ ինչ-որ պաշտոնյա հեռանում է, մենք ակնկալում ենք, որ բացատրություն պետք է լինի։ Օրինակ, ինչու եք հեռացրել, ինչ է եղել պատճառը, ես ստիպված չկա պատճառը, հաշվետվողականություն չկա կառավարության կողմից, մենք ենք փնտրում, պատճառներ գտնում, հասկանում ենք ինչ է տեղ ունեցել։ Օրինակ, Արմեն Գրիգորյանին ինչ եք հեռացրել, ինչու է պաշտոնազրկվել, դժգոհ եք իր աշխատանքից, ինչ որ խնդիրներ կար, սա առաջին հարցը, եւ ձեր հայտարարությունը ասում եք ԵԱՏՄ խնդիրները բխում են եռագլուխ կուսակցությունների ղեկավարներն են, այսինքն պատճառը ԵԱՏՄ խնդիրների։ Մի քիչ բացենք, էլի ինչն է պատճառը, այսինքն ԵԱՏՄ խնդիրներն առաջացել այդ կուսակցության կամ այդ ուժերի ղեկավարները զանգել են Ռուսաստան, Պուտինին ասել են խնդիրներ ստեղծեք հայ արտադրողների համար, ո՞նց է այդ մեխանիզմը գործում, եւ բուն հարցը դուք ԵԱՏՄ նիստին եմ ուզում անդրադառնալ, գնացիք եւ խոսեցիք այն մասին, այն խնդիրների մասին, որը Հայաստանում ներկայացրել էիք, որ խնդիր կունենա նաեւ ԵԱՏՄ այլ երկրները։ ԵԱՏՄ այլ երկրների ղեկավարները նստած են, բոլորը անհաղորդ էին ձեր այդ հայտարարությանը, որևէ ձևով չանդրադարձան, այսինքն նրանց չի մտահոգում ձեր նշած այդ փաստարկները, այսինքն իրենք խնդիր չեն տեսնում, որ այ ԵԱՏՄ-ի հետ կապված Հայաստանը խնդիր ունի, ինչ որ բարի իրենք էլ կունենան։ Սա ինչ է նշանակում, պարոն Փաշինյան, արդյոք իրականում խնդիրը ոչ թե ԵԱՏՄ-ի մեջ է, այլ խնդիրը մեկ այլ տեղ է եւ արդյոք դուք փորձել եք ռուսական կողմից, որտեղ մեզ համար պարզվում է ԵԱՏՄ-ն զուտ ռուսական շուկան է։ Արդյոք Ռուսաստանի պաշտոնյաները ինչ որ ձևով բացատրել են, թե կամ ձեզ դուք ասում եք ակնկալում եմ, որ էքսկլյուզիվ հարաբերություններ պետք է լինեն։ Դուք բացատրել եք եւ ընկալում կա ամեն դեպքում, որ այդ էքսկլյուզիվությունը այլևս չի լինելու։ Ինչ են անդադ իրենք կրկնում, որ դուք պետք է հարակվե անեք, որպեսզի իրենք հասկանան, այդ էքսկլյուզիվը վերածվել է թե ոչ։ Բայց անկեղծ ասած ես զարմացած եմ հատկապես ձեր վերջի հարցի վրա, որովհետեւ այդ թվում ԵԱՏՄ ելույթում ես այդ հարցերին անդրադարձել եմ։ Այո, ասել են, որ մենք պետք է այլընտրանքներ ձևավորենք եւ ասել են, որ կա ընկալում, որ մենք այդ այլընտրանքը չպետք է ձևավորենք կամ պետք է մի այլընտրանքից հրաժարվենք, նոր մյուս այլընտրանքը ձևավորենք։ Մենք ես դրա հետ համաձայն չեմ։ Հիմա տեսեք, դե որ դուք ասում եք, որ ԵԱՏՄ ներկայացուցիչները նստած էին եւ խնդիր չունեն, իմ ելույթի ժամանակ էլ էին նստած եւ իմ ելույթին էլ չանդրադարձան, այդ թվում Ռուսաստանի Ես էլ կասեմ լռությունը համաձայնության նշան է, այսինքն իրանք անհամաձայնություն չունեին այդ ելույթի հետ եւ թեզերը ամբողջությամբ կիսում էին։ Այսինքն մեկնաբանության հարց է։ Ինչպես ձեր վերած փաստարկը կյանքի իրավունք ունի, այնպես էլ իմ վերած փաստարկը։ Բայց խնդիրը հետեւյալն է, մենք ինչ ենք ասում։ Էլի ասում եմ, ես ինչ եմ ասում զարմացած եմ, որովհետեւ նախորդ բրիֆինգներին ես այդ հարցերին անդրադարձել եմ։ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերները շատ թափանցիկ ձևով ասում են հետեւյալը։ Ասում են, հիմա դուք ասել եք, ընդունել եք օրենք եւ ասել եք, որ նաեւ այդպիսի այլընտրանք եք ձևավորում ձեզ համար, չեմ իրենք ակնկալում են, որ մենք հիմա կատարենք ընտրություն երկու այլընտրանքների միջև։ Մենք ասում ենք, եւ ես էլ իմ ելույթում յատում, ասում ենք, մենք քանի դեռ այն երկրորդ այլընտրանքը ձևավորված չի, մենք չենք կարող ընտրություն կատարենք։ Եվ իմ ամբողջ ելույթը յատում-ի դրան էր նվիրված։ Ես ասում եմ, հիմա մենք ո՞նց հանրաքվե անենք Հայաստանը Եվրամիություն, թե ԵԱՏՄ, որովհետև հանրաքվե անելու համար պետք է նախընտրական քարոզարշավ անել, չէ՞։ Այդ նախընտրական քարոզարշավի ժամանակ մարդիկ հարցեր են տալու, չէ՞։ Այդ երկրորդ այլընտրանքը գոյություն չունի։ Եվ մենք հանրաքվե ապագայում անպայման կանենք, բայց դա տեղի կունենա այն բանից հետո, երբ որ մենք պաշտոնապես առնվազն նախ մենք ինստիտուցիոնալ առումով որոշակի նախապատրաստական աշխատանքներ արած լինենք, երկրորդն էլ դիմաց լինենք Եվրոպական միությանը անդամակցության հարցով պաշտոնապես դիմաց լինենք, որ ոչ մեզ եւ ԵՄ-ն եւ ԵԱՏՄ-ն հավասարաչափ եւ հավասարապես պետք է այնքան ժամանակ, մինչև մենք մեր հանձնառությունը այլընտրանքներ ձևավորելու կատարած կլինենք եւ մեր ժողովուրդը ընտրություն կկատարի նրանցից որևէ մեկի օգտին։
Իմիջիայլոց կարա ընտրությունն ուրիշ ընտրությունն կա։ Այս մենք երկուսը նշում ենք, կա երրորդ ընտրությունը, որ կարող է երրորդ նախաձեռնությունը լինի ոչ ԵԱՏՄ, ոչ ԵՄ, ոչ են ենք ուզում, ոչ են ենք ուզում։ Բայց իսկ ով ասել, որ բոլորը պարտադիր ինչ-որ տեղ գնում, կարա այդ երրորդ տարբերակն էլ լինի։ Իմ խնդիրը հետևյալն է, եւ ես ասում եմ, իհարկե ասում եմ, որ ԵԱՏՄ հայտնի ղեկավարի ասածը տենց ինչ որ դեր ունեցել է, բայց խնդիրն են չի, որ մի քաղաքական գործիչ մի բան է հայտարարել, Հայաստանի Հանրապետությունն էլ դրան արձագանքում է, այսպես ինչպես ընդունված է ասել, over react է անում։ Խնդիրը այդ ելույթը չի։ Խնդիրը այդ ելույթի տակ ընկած ընկալումն է, որը ի վերջո մենք պետք է հարգելի գործընկերներ իրար աչքերի մեջ նայենք եւ ասենք այն, որ այն ինչ որ Բելարուսի նախագահ ասել է, դա եւ Եվրասիական տնտեսական միության անդամ մի շարք երկրների ընկալումն է Հայաստանի Հանրապետության մասին, խորը ինստիտուցիոնալ ընկալումը, եւ դա անհարգալից ընկալում է։ Եվ այդ ընկալումը ինչի վրա է եղել։ Այդ ընկալումը եղել է հիմնված է եղել նրա մասին, դե որ Հայաստանը դե Ղարաբաղի կոնֆլիկտը կա, Ադրբեջանի հետ կոնֆլիկտը կա, Թուրքիայի հետ կոնֆլիկտը կա, այդ թշնամությունները անհաղթահարել են, ուրեմն իրենք փախնելու տեղ չունեն։ Իրանց ոնց ուզենք դենց կարանք վերաբերվենք։ Բայց ինչի է այս խոսակցությունը բացվել խաղաղության միջավայրում եւ խաղաղության պայմաններում։ Բա որ ես ասում եմ, որ Ղարաբաղի հարցը լծակ էր, բարաներ կամ թոկեր կամ թակարդ էր, ես բառեր ասեցի տենց ամեն բառ իր արձագանքին, բայց ինչ նկատի ունեի։ Հենց սա նկատի ունեի։ Հայաստանի ժողովուրդը ընտրության իրական իրավունք չի ունեցել, որովհետև Հայաստանի ժողովրդին անընդհատ առաջնորդել են դեպի թակարդներ։ Հիմա մենք ուզում ենք Հայաստանի ժողովրդի համար ստեղծենք այլընտրանքներ, որպեսզի ժողովուրդը ինքը ընտրի։ Կընտրի ԵԱՏՄ-ն, ուրեմն կլինենք ԵԱՏՄ, կընտրի ԵՄ-ն, բայց պետք է այդ ընտրությունը հասունացած լինի, որովհետև մենք չգիտենք դրա իրատեսականությունը եւ ճանապարհային քարտեզը որն է։ Ուրեմն կգնանք այդ ճանապարհով։ Կընտրի երրորդ ճանապարհը, որ ոչ այնտեղ, ուրեմն կընտրի այդ ճանապարհը։ Բայց նույնիսկ այսօր մենք չենք դադարում 4-րդ այլընտրանքի շուրջ մտածելու, 5-րդ այլընտրանքի շուրջ մտածելու, որովհետեւ չպետք է լինի որևէ իրավիճակ, երբ որ որևէ մեկը ասի, որ Հայաստանը գնալու տեղ չունի, Հայաստանը ոչ մեկին պետք չի։ Մենք գործնականում ապացուցեցինք, որ Հայաստանը պետք է շատերին որպես միջազգային հանրության պատասխանատու գործընկեր եւ շատ կարեւոր երկիր։ Մենք ապացուցեցինք, որ Հայաստանի Հանրապետությունը ծայրագավառ չէ։ Հայաստանի Հանրապետությունը խաչմերուկ է Հարավային Կովկասի հետ միասին, մեծ տարածաշրջանի հետ միասին։ Եվ մենք այդպես ենք վերաբերվում հարցին, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, ամենայն հարգանքով բոլորի շահերի նկատմամբ, բայց մենք չենք կարող որևէ մեկի շահերը վեր դասել մեր պետական շահերից։ Մենք չենք կարող իհարկե նաև արհամարանքով վերաբերվել կամ կամահարանքով վերաբերվել որևէ մեկի շահերին, դրա համար մենք փորձում ենք բոլոր հարցերը համբերատար, առանց էսկալացիաների, առանց նյարդի հանգիստ համբերատար քննարկել լուծել։ Ինչքան ենք քննարկելու, այնքան ինչքան պետք է, մինչև գտնվի այն համաձայնության կետը, որը շատ թե քիչ կբավարարի կողմերին։ Արմեն Գրիգորյանի հետ կապված, այո, ես եմ այդ որոշումը կայացրել, դա կախված է նաև, դուք գիտեք, որ ցանկացած քաղաքական process-ը իր հետ բերում է նաև որոշակի ազդեցություններ, հետևանքներ, վերադասավորումներ եւ սա պետք է դիտարկել այդ համատեքստում։ Այնպես չի, որ ես Արմեն Գրիգորյանի աշխատանքից դժգոհ եմ եղել, բայց այնպես էլ չի, որ ես ինքս իմ աշխատանքից այնքան գոհ եմ, որը համարում եմ կատարյալ։ Այսինքն ես կարծում եմ, որ նաև այո, այդպիսի որոշումները նորմալ են քաղաքականության մեջ, դա հայեցողական պաշտոն է, եւ այդ հայեցողությունը վարչապետինն է եւ վարչապետը նաեւ այդ հնարավորությունը ունի եւ ես
արդեն շնորհակալություն եմ հայտնել Արմեն Գրիգորյանին անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնում ըստ էության 8 տարի այդ պաշտոնում աշխատել է, շնորհակալ եմ նրա կատարած աշխատանքի համար եւ Արել Սիմոնյանին էլ հաջողություն եմ մաղթում անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնում եւ հույս ունեմ նաեւ որ Արմեն Գրիգորյանի ներուժը, փորձը, որ այս ընթացքում ձեռք է բերել, դուք գիտեք որ նա ներգրաված է եղել շատ կարեւոր գործընթացներում, ես հույս ունեմ որ մենք դեռ առիթներ կունենանք նրա փորձառությունը օգտագործելու Հայաստանի Հանրապետության պետականության կայացման եւ զարգացման գործում, ընդ որում եթե նույնիսկ մասնավոր հատվածում լինի, ես համոզված եմ, որ ոլորտից եւ այդ բովանդակությունից շատ հեռու չի գնա, որովհետեւ ենթադրում եմ, որ դա շարունակելու է մնալ իր հետաքրքրությունների ոլորտում։